Ռուսաստանը սպառնում է ոչնչացնել թուրքական բայրակտարների գործարանը, որը հնարավոր է բացվի Ուկրաինայի տարածքում։ Դաշնության նախագահի մամուլի խոսնակ Դմիտրի Պեսկովն այսօր ասել է, եթե Ուկրաինայում թուրքական բայրակտարների արտադրություն սկսվի, այն անմիջապես կհայտնվի Ուկրաինան ապառազմականացնելու համար Ռուսաստանի սկսած հատուկ ռազմական գործողության թիրախում և նոր տառապանքներ կբերի ուկրաինացիների։ Պեսկովն այսպես պատասխանել է Թուրքիայում Ուկրաինայի դեսպան Վասիլի Բոտնարի հայտարարությանը։ Ուկրաինացի դիվանագետը երեկ հայտնել էր, որ Թուրքիան ցանկանում է Ուկրաինայում կառուցել բայրակտար շաթասների գործարան։ Թուրքական ընկերությունը Ուկրաինայում արդեն ստեղծել է ընկերություն և գործարանի կառուցման համար հողամաս ձեռք բերել։ Բայրակտարների արտադրությանը կմասնակցեն շարժիչներ, անիվներ և պահեստամասեր արտադրող ուկրաինական ընկերությունները։ Հայտնի է, որ Անկարան օգնում է Ուկրաինային Ռուսաստանի դեմ պատերազմում և բայրակտարներ մատակարարում Կիև։ Պաշտոնական Մոսկվան մեկ անգամ չէ հայտնել իր դժգոհությունը Անկարային։